Բարի եք եկել բոլորդ։ Օրհնված եղեք։ Սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, այսօր անակնկալ հանդիպեցի եկեղեցում սիրելի մի մարդու, Կրասնադարի Բիֆանիա եկեղեցու պատասխանատու հովիվներից մեկը, մեր սիրելի եղբայրը, որ այստեղ է, Գենադի Նիկոլայևիչը, մեր Գենա եղբայրը, որ ոչ միայն շատ մեծ պատասխանատվություն ունի Կրասնադարի հենց քաղաքի եկեղեցում, այլ արդեն մի եկեղեցի է բարձրացրել իր տիկնոջ հետ, Նարա քույրիկի հետ, մի եկեղեցի է բարձրացրել Խարաֆային Ռուսաստանի քաղաքներից մեկում, հիմա զբաղված են իր տիկնոջ հետ երկրորդ եկեղեցին բարձրացնել, կարծեմ երկրորդ եկեղեցին դու ապսեում ես, այո, այո, ես որ ասում եմ եկեղեցի բարձրացնել, դա նշանակում է եկեղեցին ունի արդեն շենք, ունի ժողովուրդ, ունի իր պաշտամունքները և ունի իր փառաբանությունը և ամեն բան։ Բայց շատ ափսոս, որ շատ ուրախ առիթով չի։ Գենա եղբոր եղբայրն է մահացել, եկել էր հողարկավորությանը, ափսոս, ինքը շատ խոնար մարդ է, անգամ չի տեղեկացրել, որ իր կողք կլինեինք։ Գենա եղբայր ջան, մենք մեր ցավակցությունն ենք փոխանցում քեզ քո ընտանիքին։ Շնորհակալ ենք Աստծո քեզ համար, պատիվա մեզ համար քեզ մեր մեջ ունենալը, բայց ափսոս օրը չի, որ խնդրեինք, որ դու ծառայեր իր խոսքով մեզ։ Հուսանք կգա այդպիսի մի օր։ Ասեմ, ամեն անգամ, երբ որ մենք լինում ենք Կրասնադարի եկեղեցում, հատկապես մի ամիս էլ չկա վերջի անգամ, որ եղանք, հատկապես են պաշտամունքները, որ մենք ենք քարոզում Գենա եղբայրը անփոփոխ, և վարողն այս անգամ վարողն էր, թարգմանողը չէր, և թարգմանիչը։ Շնորհակալ ենք Գենա եղբայր ջան, նորից ընդունի մեր ցավակցությունը։ Նորից մինչև խոսքին անցնելը ուզում եմ ասել հետևյալը։ Գիտեք, աշխարհում անգամ հաջողության հասնելու ճանապարհին ստիպված ես լինում, դու անհաջողության մատնես ոմանց, այդպես աշխարհի կարգը, անգամ չեմպիոն լինելու համար դու ոմանց պիտի զրկես չեմպիոն լինելու ձգտումից, այն ինչ որ ասում էր մեր եղբայրը, այո, պիտի մեկի բաժինը վերցնես, մի հատա, և այդ մեկը կամ քեզ պիտի հասնի կամ նրան, ով ուժեղա, բայց գողություն Աստծուն, որ հավատքի կյանքում մրցակցությունը բոլորովին ուրիշ մարդու հետ չի, այլ մրցակցությունը ամբողջ պայքարը քեզ հետ է, հին և մարդու պայքարում, հոգևոր և մարմնավոր մարդու պայքարում պիտի հաղթի հոգևորը և ստանա պսակը, ստանա չեմպիոնի կոչումը, ստանա այն մեդալը, որ Աստված նախատեսել է, իսկ Աստված մեդալ չի նախատեսել, պսակ է նախատեսել, օրհնյալ լինի Աստված, դու կարող ես լինել չեմպիոն, դու կարող ես լինել հաղթող, պարտության չմատնելով ոչ մեկին, այլ օգնելու մեկին, որ քեզ հետ բարձրանա, ամեն, սա հրաշալի չի արդյոք, ես հիշում եմ տարիներ առաջ էր, բավականի տարիներ առաջ, չեմ կարող ասել քանի տարի առաջ, բայց գիտեք, ամեն օլիմպիական խաղերից հետո տեղի ունենում պար օլիմպիական խաղեր, այսինքն նրանք ովքեր ինչ որ անդամալուծություն ունեն, որևէ տեսակի, և չեմ էլ կարող ասել, որ երկրում տեղի ունեցող այդ օլիմպիադայի ժամանակ էր, երբ վասքի ընթացքում հանկարծ, կարծես թե մի փոքր մտային խանգարումներ ունեցող էին, թե ինչ, հանկարծ մեկը, այդ ընկնումա մեկը, որ վասքի մեջը, կողքինը, որ պետք է շտապի հասնի, որպիսի մեդալ ստանա,
շուրա գալիս, իրան բարձրացնում է եւ երկուսով գնում են։ Բոլորովին առաջինը չեն հասնում եզրագծին, բայց չեմպիոնի մեդալները ստանում են երկուսը։ Ինչ իմաստուն են եղել ժյուրիի անդամները։ Աստված մեզ մեր խելքից մեզ զրկի, որ միայնակ եզրագծին հասնելու այդ մոլուցքից մենք ազատվենք եւ մեր ընկած կողքի ընկած եղբորը քրոջ բարձրացնենք, իրար հետ հասնենք այնտեղ, իմացեք, պսակը Աստված տալու է երկուսին էլ, ամեն, փառք Տիրոջը քեզ համար։ Սա մինչև սկսելը, հիմա մի քանի րոպե, 5 րոպե, նախաբան, որ հասկանալի լինի, թե ինչի մասին պիտի խոսեմ, և հետո կանցնենք արդեն պատգամին։ Խնդրեմ, դուք եկել եք տնից կտրվել, գործից կտրվել, շատ բանից կտրվել, եկել եք այստեղ, ձեր ամբողջ ուշադրությունը տվեք Տիրոջը, Տերը ինքը խոսք ունի, ես ինձանից ոչինչ չեմ խոսելու և խոսելու եմ ավետարանից, Տերը քեզ ասելիք ունի, եթե դու մտածես հիմա այս ինչ ասում, լավ չի խոսում, Տերը քեզ ասելիք ունի, Տերը մի օր էշի խոսացրեց, որ չհասկացող մարգարեին բան հասկացնի, Այնպես որ, եթե Տեր ունի ասելիք, կարևորն են չի, թե ում բերանով կհնչի այդ ասելիքը, կարևորն են է, Տեր ինչ ունի ինձ ասելու, Ամբակում մարգարեի նման, ասենք, կանգնեմ պարիսպում հատկացված իմ տեղում և տեսնեմ Տերը ինչ ունի ինձ հանդիմանության, որ պատասխան տամ, ամեն, ձեր պարիսպ է ստեղը, էսօր, և նաև, ձեր խրամատն այստեղ, ձեր պայքարի խրամատը, և այդ խրամատը ուղված չի ինչ-որ մեկին, հենց ձեր հին մարդուն, մարմնավոր մարդուն, որը ձեզ խանգարում է սիրել Աստծուն, խանգարում է, որ առանց խշմտանքի պաշտեք Աստծուն, շարունակեմ, ուզում եմ ասել հետևյալը, սկսել հետևյալից, որ Հիսուսը դարերի խորհուրդն է, և պատմության հրաշքը, նրան կարելի է ճանաչել անձնապես, և նա դա ուզում է ավելի, քան մենք ենք ուզում, նա ուզում է մեզ ճանաչել, իսկ ինքը մեզ գիտի, ծանոթանալով Հիսուսի կյանքին, մենք նկատում ենք մեկին, ով զարմանալի կերպով հոգեր տանում շրջապատի մարդկանց համար, նա չեր խորշում բորոտներից, կպնում էր նրանց, նա բժշկում էր հիվանդներին, մտերմանում էր հասարակության կողմից մերժվածների հետ և սիրում էր երեխաներին, որը ժամանակին շատ ընդունված չէր։ Մահվանից առաջ նա աղոթեց իրեն սպանողների համար և հետո տեսնելով մեռնող հանցագործին քաջալերեց նրան, վստահեցնելով, որ հենց այսօր կլինի իր հետ դրախտում, որքան դժվար էր լինում նրա կյանքը, այնքան ավելի էին մարդկանց պահանջները նրա նկատմամբ դառնում, և որքան նա մոտենում էր տանջալի մահվանը, այնքան նա դառնում էր սիրող, ներող և ողորմացող, երբ Հիսուս տեսավ խոցված և վիրավորված մարդկությանը, մեկնեց իր օգնության ձեռքը, ցույց տալով իր հոգատարությունը մարդկության նկատմամբ, թեկուզ հիմա Հիսուս մեզ հետ մարմնով չի, ինչպես այն օրերում, նրա հոգատարությունը մեր նկատմամբ ավելի պակաս չի, քան այն օրերում էր, ամեն և ամեն, առաջի Պետրոս 5:7-ում գրված է, ձեր բոլոր հոգսերը գցեք նրա վրա, որովհետև նա հոգ է անում ձեզ համար, այս տողերը գրվել են Հիսուս Քրիստոսի հարությունից հետո, գրել է Հիսուս Քրիստոսի առաջի աշակերտը, Պետրոսը, իր առաջի թղթի 5:7 խոսքում, Սուրբ Գիրքն ասում է, որ
Նրա հոգատարության ձևերից մեկը մեզ համար աղոթելն է, որ Հիսուսն աղոթում է մեզ համար եւ բարեխոսում է հորը մեր մասին։ Մեր փրկության գործը խաչի վրա մահանալով իրականացնելուց հետո Հիսուս հարություն առավ եւ փառքով համբարձվեց երկինք եւ նստեց հոր Աստծո աջ կողմում եւ արդեն 2000 տարի է բարեխոսում է մեզ համար։ Այսպես շարունակելով իր ծառայությունը իմ եւ քեզ համար։ Հրաշալի չի գիտակցել, որ մենք մենակ չենք մեր ցավի մեջ, մեր փնտրտուքի մեջ, մեր դժվարությունների մեջ, մեր հուսահատությունների մեջ։ Կա մեկը, ամենակարող մեկը, Աստուն հավասար մեկը, Աստված մեկը, որ բարեխոսում է մեզ համար։ Հիսուսն ինքը։ Ալելույա։ Բոլորս գիտենք, որ մենք աղոթք ենք անում Հիսուսի անունով, բայց քչերս գիտենք, որ Հիսուս աղոթք է անում մեզ համար։ Հիսուս աղոթք է անում քեզ համար։ Հավատացնում եմ ձեզ, մենք մեր շատ վշտերի մեջ կկոտրվենք ու մեր մեջ չենք կարողանա ուղղել, եթե նա աղոթք չանի մեզ համար։ Երբեմն մենք զարմանում ենք, թե որտեղից հայտնվեց այդ ուժը, ինչպես կարողացա դիմանալ ու շարունակել ապրել։ Նա էր պատճառը, որ աղոթեց քեզ համար։ Նա հիմա էլ շարունակում է աղոթել քեզ համար։ Ամեն։ Օրհնյալ լինի նրա անունը։ Մենք նրա անունով ենք հավաքվել։ Մենք նրա ժողովուրդն ենք։ Նրա հոգացության առարկան եւ օբյեկտը։ Օրհնյալ լինի նա։ Փառք Տիրոջը։ Աստվածաշունչը շատ տեղերի այս մասին ասում։ Օրինակ Ռոմացի 8-րդ գլխի 33-34-ում գրված է. Ով է, որ Աստծո ընտրյալներին մեղադրելու է, Աստված է, որ արդարացնում է, ով է, որ դատապարտելու է, Քրիստոս Հիսուս, որ մեռավ, մանավանդ, որ հարություն էլ առավ, եւ Աստծո աջ կողմն է, եւ մեզ համար էլ բարեխոսում է։ Ամեն, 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 Փառք Տիրոջը։ Եբրայեցիս 7-րդ գլխի 24-25 համարներում գրված է. Բայց սա, քանի որ հավիտյան է մնում, ունի անանց քահանայություն, ուստի կարող է փրկել նրանց, որ իրենով մոտենում են Աստծուն, որովհետև միշտ կենթանի է, որ բարեխոսի նրանց համար։ Ալելույա։ Օրհնյալ է նա, մշտնջնավոր թագավորը, հավիտենական քահանան, մեր նման վշտերի տեղյակ ու ցավեր կրող կրած Հիսուս Քրիստոս, կենթանի է հավիտյան, հասկանում է կարեկիցը բոլորիս, որպիսի մեզ համար բարեխոսի։ Ամեն։ Օրհնյալ լինի Աստված, եւ օրհնյալ լինես դու, որ եկել ես հենց նրա անունով, եկել ես նրան հանդիպելու, եկել ես սիրտդ նրան բացելու, նրանից բացի ոչ ոք քեզ չի կարող հասկանալ այնպես, ինչպես որ նա է խոսում քեզ հետ։ Ամեն։ Մեր վիրավորված, խոցոտված սրտերի համար բալասան խոսք միայն նրանից ենք մենք լսում։ Հաճախ երբ որ մարդիկ փորձում են մեզ մխիթարել, անգամ մեզ բարկացնում, երբ որ հասկանում ես, որ կեղծավոր խոսքերա, բայց երբ որ նա է խոսում, իսկ հիմա նա խոսում է քեզ հետ, ինձ հետ, նրա խոսքը բալասան է, նրա խոսքը մխիթարող է, նրա խոսքը բուժում է ամեն ցավ ու ամեն վիրավորանք։ Մի գուցե այստեղ մարդիկ կան, որ չգիտեն, թե իր համար ինչ որ մեկը աղոթք է անում, բայց թող իմանա, որ միշտ կա մեկը, միշտ արթուն, միշտ հավատարիմ, որ իր համար աղոթք է անում։
դու պարզապես երբ որ ուզում ես աղոթք անել, միացի նրա աղոթքին։ Նա բարեխոսում է։ Միաբանվի նրա հետ։ Միաբանվի Հիսուսի հետ։ Երբ որ դու ծնկես գալիս, իմացի գրվածը որ նա բարեխոսում է քեզ համար։ Եվ այդ պահին քեզ մնում է միաբանվել նրա հետ։ Լսեք, իմ սիրելի քույր երեխաներ, քրիստոնյությունը այնքան է կորցրել աղոթքը եւ աղոթք չանելու պատճառով, աղոթքը մոռացած լինելու պատճառով կորցրել է հրաշքը, կորցրել է հաղորդակցությունը, կորցրել է հանդիպումը կենթանի Աստծո հետ, Հիսուս Քրիստոսի հետ։ Հիմա ուզում եմ անցնել պատգամի, սա որպես նախաբան։ Աստված է ապահովողը, Աստված է տվողը ու լիացնողը։ Մենք շարունակելու ենք իմ վերջին պատգամի թեման, որ երեք շաբաթ առաջ տեղի ունեցավ այստեղ։ Երեք շաբաթ առաջ եմ կարուզել վերջին պատգամը այստեղ։ Եվ թեման հիշում եք, մի մտահոգվի։ Իհարկե բոլորովին ուրիշ տեսանկյունից նույն հարցին պետք է մոտենանք, որովհետև Աստվածաշունչը այնքան խորն է ու խորունգ, որ դու երբեք չես կարող սպառել որևէ թեմա Աստվածաշնչի մեջ, անհնար է։ Թեկուզ ամբողջ կյանքդ կարոզես նույն թեմայի շուրջ չես ավարտի։ Ուրեմն Աստվածաշունչն ասում է, որ նրանից է ամեն բան, նրանով է ամեն բան եւ նրա համար է ամեն բան։ Նրան լինի փառք հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ամեն, ամեն։ Ծննդոց հենց առաջի գլուխներում մենք կարդում ենք, որ ամեն բան ստեղծեց Աստված եւ սկզբում ստեղծեց։ Սկսեց երկինքն ու երկիրն ստեղծելուց, արևն ու աստղերը, ծովն ու ցամաքը, գիշերն ու ցերեկը, ամառն ու ձմեռը, բնությունն ու կենթանական աշխարը, մարդուն էլ ստեղծեց, որ տիրի իր ստեղծագործության վրա։ Չերկարացնեմ, Սուրբ գիրքը ասում է հետևյալը, Կողոսացիս 1:16-ում, որովհետև նրանով ստեղծվեց ամեն բան երկնքում եւ երկրի վրա, ինչ որ երևում է եւ ինչ որ չի երևում, թե գահեր, թե տերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, ամեն բան նրա միջոցով եւ նրա համար ստեղծվեց։ Այս ամեն բառը քանի անգամ աշեշտված ուշադրություն դարձրեցիք, ամեն բան, ամեն բան, ամեն բան, ամեն բան, ամեն բան նա է ստեղծել։ Ինչ որ դու ունես նրանից է, հավատա որ այդպես է, այս բազուկով, ով տվեց քեզ այդ բազուկը, այս խելքով, ով տվեց քեզ այդ խելքը, ով տվեց քեզ այդ առողջությունը, ով օրհնեց քեզ, ով հասցրեց քեզ այստեղ, եթե գեղեցկությունովդ մի քիչ լավ ես զգում, ով տվեց դա քեզ, որտեղից քեզ, պապասու մամաս։ Հասկանում եք ինչի մասին ենք խոսում։ Օրհնյալ լինի Աստված, ինչ որ դու ունես նրանից է, կյանքը նրանից է, ունես ընտանիք նրանից է, եթե առողջ ես նրանից է, եթե փրկված ես նրանից է, հավիտնական կյանք ունես նրանից է, հանապազորիա հաց ունես նրանից է, տուն ունես այստեղ նրանից է, տուն ունես երկնքում նրանից է, բոլորը չեմ կարող թվարկել, նրանից է, ինչ ունես նրանից է, ինչ կարող ես երազել, կարող ես միայն ունենալ նրանից։ Անչափ շատ են բոլորը, ուղակի կրկնեմ, ամեն բան նրանից է, ալելույա,
Park Tiroç'e. Դրա համար. Սուրբ գիրքը նաև մեզ սովորեցնում է, որ չմտահոգվենք մեր կյանքի և մեզ անհրաժեշտ բաների համար, այլ հավատանք նրան, ումից են ամեն բաները, և վստահենք նրան. Եթե դու հոգսանելով ոչինչ չես կարող փոխել, ինչու ես մտահոգվում, վստահի նրան, ով հոգսանում քեզ համար, ով մտահոգվում է քեզ համար. Օրհնյալ լինի նա, որ այս պատգամն է մեզ տալիս. Օրհնյալ լինի իր խոսքը, որ այդ խոսքի միջոցով մենք սովորում ենք սա. Սա ես պապից ու տատիցս չեմ ժառանգել, սա ես սովորել եմ ավետարանից. Այս հայտնությունը ինձ տվել է, անգամ միայն կարդալը հերիք չի, այստեղից հայտնություն վերցնել է պետք, այս հայտնությունը, չմտահոգվելու հայտնությունը Աստված է ինձ տվել. Հաճախ մենք ասում ենք, դավանում ենք, որ հավատում ենք, վստահում ենք, բայց երբ հայտնվում ենք դժվար և ծանր իրավիճակներում, սկսում ենք տագնապել. Ասա, որ հասկանում ես ինչի մասին է խոսքը, ասա, որ ես այդպիսին եմ, ասա, որ բացառություն չկա, ես այդպիսին եմ, տագնապում ենք, են էլ ոնց ենք տագնապում, ալեկոծվում ենք, երբեմն օվկիանոսի 9-րդ ալիքն է լինում մեր ալիկոծության չափը, և ոչինչ չես կարող անել, դրա հետ պիտի էլի առնչվես, բայց շարունակենք նրան նայել, նրան վստահել. Դավիթն ասում է Սաղմոս 37:23-25 համարը. Տերն է հաստատում արդարի գնացքը. Այստեղ ես ընդգծում եմ արդարի, արդար բառը. Եվ նա հավանում է արդարի ճանապարհը. Նորից ընդգծում եմ արդարի ճանապարհը. Թեև վայր ընկնի արդարը, նորից ընդգծում եմ, չի կործանվի, որովհետև արդարի տերը նրա ձեռքից բռնում է. Ոչ թե մենք պիտի մտահոգվենք, թե ինչ պիտի ուտենք, ինչ պիտի խմենք, ինչ պիտի հագնենք, այլ պիտի մտահոգվենք մենք հավատքով, ընդունել ենք այն արդարությունը, որը տրվում է հավատքով Հիսուս Քրիստոսի գործի միջոցով։ Թե ինչի համար պիտի մտահոգվենք։ Շարունակում է, ես երեխա էի և ծերացա, նույն խոսքի, նույն հատվածի շարունակությունն է, և չտեսա արդարին լքված, և ոչ էլ արդարի զավակին, որ հացմուրը։ Մենք ամեն ինչի վրա շեշտ դնում ենք, գլխավորը բաց թողելով։ Ով կարող է ասել այստեղ ամենա գլխավոր բառը, որն էր, թե չէ, տերը, հետո երկրորդը որն էր, արդարը, վերջ, կա տեր, որ նայում է երկրի վրա, որ արդարի գտնի, որ չթողի, որ նրա երեխան հացմուրա։ Ես Հիսուս Քրիստոսի անունով արդարացել եմ, սա իմ ամենամեծ հարստությունն է, նա իմ արդարությունն է, օրհնյալ լինի նրա անունը, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը ամեն բանի համար, Պողոսը գրում է, ավետարանի գործի մեջ մասնակից եղած փիլիպեցիների նամակ է գրում և 4-րդ գլխի 19-րդ խոսքում ավետարանի գործի մեջ մեծ մասնակցություն ունեցած փիլիպեցիներին գրում է, և իմ տերը լրացնի ձեր, ում ավետարանի գործի մեջ մասնակցություն ունեցած բոլորին, և իմ Աստվածը լրացնի ձեր ամեն կարիքները իր հարստության չափով, Փառքով Հիսուս Քրիստոսի մեջ։ Իսկ Աստծո հարստությունը չափ չունի, Աստված չափով չի տալիս հոգին, Աստված չափով չի տալիս օրհնությունը, Աստված չափով չի տալիս
հարստությունը, աստված չափով չի տալիս արդարությունը, չափով չի տալիս սրբությունը եւ այն ամենը, ինչ որ մեզ պետք է նրա առաջ կանգնելու համար։ Ամեն օրհնյալ լինի, անչափ աստծու անչափ շռայլությունը մեր նկատմամբ։ Հռոմացի 8:31-ում կարդում ենք. Ուրեմն, ինչ ասենք այս բաների մասին։ Եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ։ Հիմա հարց առաջանում. Որ բաների մասին։ Եվ մենք այսօր Հռոմացիների 8-րդ գլխում ենք։ Լսեք, սա ավետարանի ամենագողտրիկ հատվածներից մեկն է։ Ամենա ուսուցանող հատվածներից մեկն է։ Ամբողջ Աստվածաշունչը սուրբ է, որովհետև սուրբ գրքի մաս է, որովհետև Աստվածաշունչը։ Բայց բաներ կա, որոնց վրա մենք ավելի շատ ուշադրություն պիտի դարձնենք։ Շատ ափսոս, համարներ կա, որ ենթատեքստից կտրած շատերը օգտագործում են։ Դա արդար չի, դա խարդախություն է ավետարանի։ Բայց ավետարանը ամբողջությամբ մենք պետք է ընդունենք։ Որ բաների ասում եմ, բայց նորից կարդամ 31 համարը, ինչ ասենք այս բաների մասին, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ։ Իսկ որ բաների մասին պիտի տեսնենք, իսկ մինչև էստեղ սկզբից ինչի մասին է խոսում։ Ես խնդրում եմ ձեզ, ավելի կհասկանաք ամեն բան, եթե տանը ուսումնասիրեք, կարդաք մի քանի անգամ, խնդրեմ, աղաչում եմ ձեզ, ես գիտեք, որ դատարկ բան ձեզ երբեք չեմ հանձնարարել։ Հռոմացիների 8-րդ գլուխը այս խոսքի, այս պատգամի լույսի ներքո կարդացեք տանը։ Ես հիմա ժամանակի պատճառով առնվազն 5 րոպե կտևի, ես դրա համար խնայում եմ այս 5 րոպեն, որպեսզի կարողանամ իմ ասելիքը փոխանցեմ։ Ուրեմն, բայց ինչ որ ասում եմ, այստեղից եմ ասում։ Ուրեմն, ինչ ասենք, որ Արարիչը մեզ Հիսուս Քրիստոսի մեջ եղողներից ազատել է դատապարտությունից։ Որովհետև առաջի համարն է ասում, ուստի կամ արդ, դատապարտություն չկա, կամ ուրեմն, դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսի մեջ եղողների համար, որոնք մարմնավորապես չեն ապրում, այլ հոգևորապես։ Դատապարտություն չկա այս բաների մասին, հերթով, հերթով, այստեղ շատ բաներ կա։ Ուրեմն ինչ ասենք այս բաների մասին։ Եթե Աստված մեր կողմն է, Աստված մեր կողմն է եւ մեզ դատապարտությունից ազատել է։ Դու դատապարտված ես։ Եթե մարմնավորապես չես ապրում, այլ հոգևորապես, այսա ես շեշտում եմ։ Ամեն։ Ամեն, շատ լուրջ է քրիստոնյությունը։ Քրիստոնյությունն այնքան լուրջ է, որ լուրջ ընդունող բոլոր մարդիկ պատրաստ են մեռնելու Քրիստոսի համար և իր խոսքի համար, այդքան լուրջը։ Շատ ափսոս, որ այսօր ջրիկացնողներ շատ կան ավետարանը, բայց այնքան թանկ է, այնքան արժեքավոր, որի համար ես պատրաստ եմ մեռնելու, հայտարարում եմ իլուր աշխարհի, նաև իլուր տիեզերքի ու սանդարամետի, այդքան լուրջը։ Ուրեմն, ինչ ասենք, որ Արարիչը մեզ Հիսուս Քրիստոսի մեջ եղողներից ազատել է դատապարտությունից, որ մարմնավորապես կերպով չենք վարվում, այլ հոգևոր, եւ մեզ կյանքի հոգին է տվել, եւ այդ կյանքի հոգու օրենքը մեզ ազատել է մեղքի եւ մահվան օրենքից։ Այո, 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 ինչ որ անում եք, իսկապես լուրջ արեք։ Եթե ծափարում եք, կամ ծափարեք, կամ մի ծափարեք։ Տիրոջ խոսքն արժանի է ծափարության։ Տերը մեր մեջ արժանի է գովության ու ծափարության։ Ամեն, ամեն։ Այնուհետև, որովհետև այնինչ որ անկարող էր անել օրենքը մարմնի տկարության պատճառով, Աստված արեց իր որդուն ուղարկելով մեղքի մարմնի նմանությամբ, որ մեղքի համար եւ մեղքը դատապարտեց այն մարմնում, որ օրենքի պահանջը կատարվի մեզանում, որ մարմնավոր կերպով չենք վարվում, այլ հոգևոր կերպով ենք վարվում։ Ինչ ասենք սրա համար։ Եթե Աստված մեր կողմն է,
Եվ քանի որ մեր տկար մարմնի պատճառով օրենքը մնում էր անկատար, Աստված մի մարմին տվեց, որ կատարյալ մարմին էր, որ այդ մարմնի մեջ օրենքը կատարվի, որ օրենքի արդարությունը կատարվի մեզանում, որ մարմնավորապես չենք ապրում, այլ հոգևորապես ենք ապրում։ Օրհնյալ լինի Աստված։ Փառք Տիրոջը սրա համար, որովհետև մարմնով եղողները ըստ մարմնի են մտածում, իսկ հոգով եղողները ըստ հոգու։ Ավելի պարզացնեմ, մարմնավոր եղողները մտածում են հացի, ջրի, հագուստի մասին, իսկ հոգով եղողները մտածում են արդարության մասին։ Ամեն։ Մտածում են Աստծո մասին, բարերար, բարի Աստծո մասին, շրայլ Աստծո մասին, առատաձեռն Աստծո մասին, իմ Աստվածը առատաձեռն Աստված է, իմ Աստվածը շրայլ Աստված է, եւ դրա համար ես մարմնավոր մտածողությունս փոխել եմ, Տեր օգնելա որ փոխեմ եւ հոգու նման մտածեմ, հոգեոր բաների մասին մտածեմ, քանի որ մարմնի խորհուրդը մահ է, իսկ հոգու խորհուրդը կյանք եւ խաղաղություն, որովհետեւ մարմնի խորհուրդն Աստծո դեմ թշնամություն է։ Եթե դու իսկապես շրայլ, արարիչ, կյանք տվող, կյանքի աղբյուր եւ ամեն բան մեզ տվող Աստուն մոռացած մտածում ես հացի ու հանդերձի մասին, դա թշնամություն է արարիչ Աստծո նկատմամբ։ Լսում եք, ես Աստծո խոսքն եմ մեկնում, ինձանից մի բառ չեմ դրել այստեղ, դրա համար եմ խնդրում, կարդացեք եւ կհասկանաք ես 8-րդ գլուխը, կարդացեք, որովհետև մարմնի խորհուրդն Աստծո դեմ թշնամություն է, այն Աստծո օրենքին չի հնազանդվում եւ չի էլ կարող, այնպես որ ըստ մարմնի եղողները չեն կարող Աստծուն հաճելի լինել, մարմնով եղողները չեմպիոն չեն կարող լինել, իսկ ես ուզում եմ չեմպիոն լինել, մարմնով եղողները պսակ չեն կարող ունենալ, իսկ իմ ամբողջ նպատակն է հասնել եզրագից, պսակ ունենալ, փառքի պսակ, ալելույա։ Դե մրցում եք, մրցվեք, մրցեք որքան ուզում եք, մրցեք ու հասեք, բոլորս ենք ասպարեզի մեջ, եւ մեր ասպարեզը, մեր այսպես ասեմ սպորտային կարիերան չի ավարտվում մինչև մահ, ալելույա։ Եթե ես 100 տարեկանում էլ մեռնեմ, ես չեմպիոն եմ մեռնելու։ Հավակնություն չունեմ շատ երկար ապրելու, որովհետև շատ չխորանանք, որովհետև կա ավելի լավ կյանք, որովհետև կա ավելի փառավոր իրականություն, որովհետև կա Աստծո ներկայություն, որովհետև կա հավիտենական դրախտ, որովհետև կա անդրանիկների ժողով, որովհետև չեմ կարող ամբողջը թվարկել այս պահին, անգամ չեմ էլ կարող վերհիշել բոլորը, բայց շատ բան կա, որ հանուն, որի Պողոսն ասում էր, չգիտեմ, նեղն եմ ընկել, ես կողմից էլ եմ նեղված, այն կողմից էլ եմ, մնամ ձեզ համար, գնամ ինձ համար, լավ, ինչ անեմ, բայց եթե իմ մնալը ձեզ օգուտ է բերում, լավ, մի քիչ էլ կմնամ։ Օրհնյալ լինի իմ Տեր Աստվածը։ Լսի, կիրակի օր ունենալ, ազատ օր ունենալ, ու չգալ ու վայելել այն, ինչ որ Աստված տալիս այստեղ, բայց ինչ անել, ու կոչվել հավատացյալ, ու սպասել, որ մենք էս պետք է ունենանք, այն պետք է ունենանք, ինչ մեղ կա այդ մարդը, որ այդպես է մտածում։ Մարմնավոր մտածելակերպը թշնամություն է Աստծո առաջ։ Երբ որ թողած քո կյանքի մասին մտածելը, որովհետև կյանքն ավելի է կերակուրից, մարմինն էլ հագուստից, եւ մարմնի մասին մտածելը, որ վերջապես մարմնի առողջությունը տվողն Աստվածը, դու մտածում ես կերակուրի համար։ Մի մարդ կար, որ շատ ունեցված ստացավ, առատ բերք էր տվել, բայց չկարողացավ դրանից ուտել։ Հիմա որն էր կարևոր, կյանքը թե կերակուրը։ Ունեցեք կյանք, կյանք խնդրեք, կերակուր կտա Աստված։ Ամեն։ Օրհնյալ լինի քո Տեր Աստվածը։ Այսպիսով եղբայրներ, պարտական չենք մարմնին, ըստ մարմնի ապրելու, դու պարտական չես, ես խոսնեմ հիշացնում,
Դու պարտական չես ըստ մարմնի ապրելու։ Մարմնի տասը ամեն օր որ քեզանից պահանջում է հայլու մոտ որ կանգնում ես այս շորս մի քիչ չգիտեմ ինչ այս գույնը համապատը Տեր իմ Աստված դու պարտավոր չես ապրելու ըստ մարմնի դու իրավունք ունես ապրելու ըստ հոգու որովհետև մարմնավոր ապրողները մեռնում են իսկ հոգով ապրողները ապրում Ալելույա Որովհետև եղբայրներ Պարտական չենք մարմնին ըստ մարմնի ապրելու, որովհետև իշքան հաճեցնես այնքան կտանի առաջ, հասկացի, կհասնի քեզ ամենաբարձր տեղը, որ չես կարողանալու հասնել։ Որովհետև եթե հանրախանութի այս խանութից արդեն կարողանում ես առևտուր անես, այնտեղ ավելի թանկ խանութ։ Միտեղ կկանգնես և կկործանվես։ Բավարարվի ինչ որ ունես ձեռքումդ։ Ինչ ունեք ձեր ձեռքում բավարարվեք, որովհետև եթե կերակուր ու հագուստ ունեք, դրանով բավարարվեք։ Ավելին ձգտողները նավակոծության են հանդիպում։ Ամեն։ Ես քեզ հայտարարում եմ, հենց այստեղ, քո հակած շորով դու հրաշալի ես։ Դու հրաշալի ես ուղղակի։ Փառք Տիրոջ քեզ համար ու հակածդ շորի համար։ Ամեն, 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 ամեն։ Այսեղ է, որ գալիս այդ թևավոր խոսքը, կոստյումն է, որ պիտի գեղեցկացնի։ Փառք Տիրոջը, որովհետև եթե մարմնավոր կերպով ապրենք կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք կապրենք, որովհետև ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիները։ Ես Աստծո որդի եմ։ Լսեք, մի հատ լրջացեք, մի հատ իրական, քրիստոնյական իրականության մեջ մտեք, ես Աստծո որդի եմ, ինչ կերար, որ դարձար Աստծո որդի։ Հիմա տեսեք ավետարանն ինչ ասովորեցնում, որովհետև ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիները։ Աստծո հոգով առաջնորդողները հացի հետևից չեն վազում։ Սիրունա չէ Սուրբ Գիրքը։ Իմաստունա չէ Սուրբ Գիրքը։ Մխիթարումա չէ։ Հոգու բալզամը, հոգու դեղը։ Եվ հիմա այստեղ նստած, եթե մեկը չի հասկանում, որ Են ինչ հետևից վազել այսքան տարի դաթարա պետք, ուրեմն նա ոչինչ էլ չի կարող հասկանալ։ Այդպես էլ անհեթեթության և ունայնության հետևից կվազի, մինչև կյանքի վերջը։ Վազեք հոգևոր բաների հետևից, սուրբ բաների հետևից, վազեք այն բաների հետևից, որ մահով դրա նշանակությունը չի ավարտվի։ Ամեն, ամեն, Տերն իմ արդարությունն է։ Տերն իմ արդարությունն է, որ ես մեռա ու հասա այն դարպասի մոտ, որտեղից ներս են թողելու, ասելու են այդ ո՞նց եղավ, որ հասարես տեղ, ինչ, պարոլն ասա, որ քեզ թողենք ներս, ես ասելու եմ, Տերը իմ արդարությունն է, Տերը իմ արդարությունն է, ալելույա, ալելույա, սիրեք Տիրոջ խոսքը, սիրեք եկեղեցին, սիրեք, սա Տիրոջ տունն է, Տերն այստեղ է, Մենք սկզբից խնդրեցինք, որ կա մեր կարգերը խառնի, առաջին ու հետև նախաբանում, միջնամասու, վերջնաբան, այս էր Աստծո, թող իրա հոգին կա և խառնի ամեն բան, ասի են ինչ-որ պետք է մեզ, ալելույա, և հասանք այստեղ, որով հետև, բայց գիտենք, որ ամեն բան գործակից է լինում նրանց, ասա նրանց, բարիքի համար, Եվ ասա, ովքեր, սիրում են աստում, ես ուզում եմ պարեմ, ում համարա բարիով գործակից լինում, ովքեր, սիրում են աստում, շատ պան մի խառնեք իրար, դե գիտես, եղբայր, ամեն ինչ, իսկ դու սիրում ես աստում, իսկ ինչ ասերը, սերը ինչ-որ պան ուզել չի, սերը ինչ-որ պան հավակել չի, Սերը ինչ-որ մեկից ինչ-որ բան վայել չի, այս սերը տալա, սերը ելք ա փնտրում, եթե սիրում ես ուզում ես տալ,
Եթե սիրում ես, ուզում ես բաշխել, ում որ սիրում ես, ուզում ես լավ բան անել, ուզում ես իրան հաճելի բաներն անես, իրան հաճեցնես, ես ուզում եմ իմ Տեր Աստծուն հաճեցնեմ, Աստված իմ միակ երազանքն է, Աստված իմ միակ հույսն է, Աստված նա է, որից ավելի բան ես չեմ ուզում, եթե կա մի բան, որ ես Աստծուց ավելի ուզում եմ, Տեր, լսի ու կործանի, չեմ ուզում, կյանք էլ չեմ ուզում, մեկ վարկյան էլ չեմ ուզում, Այստեղ էլ չեմ ուզում, ոչինչ չեմ ուզում առանց Աստծու։ Ես սիրում եմ իմ Աստծուն։ Ուզում եմ հավատալ, որ ձեր ծափերը ամեն են նշանակում։ Ձեր ծափերը նշանակում են հովիվ քեզ հետ համաձայն ենք, շարունակի։ Բայց գիտենք, որ ամեն բաները գործակից են լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն և ովքեր կանչված են նրա նախասահմանությամբ, որովհետև նրանց, որ նախապես գիտեր, նախասահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինել, որ նա Անդրանիկը լինի շատ եղբայրների մեջ, և որոնց նախասահմանեց, նրանց կանչեց, և որոնց կանչեց, նրանց նաև արդարացրեց, իսկ որոնց արդարացրեց, նրանց նաև փառավորեց, ուրեմն ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ, ով է մեզ հակառակ, այսքան բան անող Աստծուց, երբեմն հաց ենք ուզում, վայ Տեր իմ Աստված, այսքան բան տվելը հացը կխնայի մեզանից, Պապին ասում, արի իրար հետ քարոզենք։ Փառք Տիրոջը թորնիկների համար և պապիկների համար։ Եվ այն պապիկների համար, որ կարոտում են իրենց թորնիկներին, և այն թորնիկների համար, որ սիրում են իրենց պապիկներին։ Միթե սա Աստված չի տվել ինձ։ Ով կարողա չափի այդ ամպլիտուդան, ինչ որ հիմա տեղի ունենում, երբ որ լսում ես, պոպի, ինչ ասեմ, բայց ով կարողա չափի այն, ինչ որ հիմա ես երկնքից եմ զգում, ով կարողա չափի, եթե ունեք չափիչ, չափեք, Աստված չափով ոչինչ չի տալիս, ուրեմն ինչ ասենք, այս բաների մասին, դե հիմա ուշադիր լսեք, ասենք հետևյալը, եթե Աստված մեզ նախասահմանել է, ինքն է նախասահմանել, որ մենք իր որդու պատկերի ընկերպարանակից լինենք, ինքն է նախասահմանել և սահմանել, որ նման լինենք, եթե կանչել է մեզ, ինքն է կանչել, Եթե արդարացրել է մեզ, ինքն է արդարացրել, եթե փառավորել է մեզ Հիսուս Քրիստոսի մեջ, ինքն է փառավորել, Նա մեզ որդեգրել է և դարձրել ժառանգներ, նա է արել, որ եթե նրա չարչարանքներին կցորդ լինենք, նրա փառքին էլ մասնակից լինենք, այս մի բառը ոնց որ չի սազում, տեղը չի, հենց ճիշտ տեղն է, եթե նրա չարչարանքներին կցորդ լինենք, նրա փառքին էլ մասնակից կլինենք, Օրհնյալա իմ Տեր Աստվածը և քո Տեր Աստվածը, Օրհնյալա մեր Տեր Աստվածը, ամեն, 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 ասենք նաև հետևյալը, նա որ այնպես սիրեց մեզ, որ չխնայեց իր որդուն էլ տվեց մեզ համար, որդին եկավ աշխար մարդկային մարմնում, խաչվեց մեր փոխարեն, որ մենք ապրենք մեղքից ազատված կյանք, ընդգծում եմ, մեղքից ազատված կյանք նրա մեջ, Հիսուս Քրիստոսի մեջ, այս ամենով Աստված ցույց տվեց, Աստված ապացուցեց, որ ինքը մեր կողմն է, և որ Աստծո սերը, երկնքի բոլոր զորությունները մեր կողմն են, էլ ով կարող է մեզ
հոգով ապրողներիս, Աստծուն սիրողներիս, Աստծո ժառանգներիս, Աստծո կողմից արդարացվածներիս, մեղադիր լինի, հակառակ լինի, Աստված է, որ մեր կողմն է։ Եթե կա Աստծուց մեծ մեկը, ուրեմն նա կարող է հակառակ լինի։ Բայց ոչ միայն Աստծուց մեծ չկա, այլ Աստծուն հավասար չկա, Աստծուն մոտ չկա, Աստված Սուրբ է, Հավիտյան Սուրբ է։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Այս ամենով Աստված ցույց տվեց իր սիրո չափը, մեծությունը։ Արդյոք Աստվածից ենթադրում է, որ մենք չենք հանդիպելու խնդիրների, դժվարությունների։ Ոչ, դա չի ենթադրում։ 32 համարում գրված է. Եթե անգամ իր որդուն չխնայեց մեզ բոլորիս համար, նրան մատնեցել, ինչպես նրա հետ, ամեն բան մեզ չի շնորի։ Ով որ որդուն ունի, նա կյանք ունի, ով որդուն չունի, նա կյանք չունի, սա երկնքից մեծագույն հայտնություն է։ Ես որդուն ունեմ, նա իմ տերն է, իմ փրկիչն է, ես նրա ծառան եմ, նրա սպասավորն եմ, նրա կամքը կատարողն եմ, և նա ինձ հանձնարարել է ձեզ ծառայեմ, և նա ինձ հանձնարարել է իմ ծառայակիցներին ժամանակին կերակրեմ, և կերակրեմ մաքուր, էկոլոգապես մաքուր Աստծո խոսքով։ Ամեն։ Ես ձեզ որպես Աստծո խոսքի, ինչ ասեմ, կներեք, ես եթե լավ չստացվի հանկարծ միտքս, համապատրաստից էր, որպես դիետոլոգ խորհուրդ եմ տալիս, Աստծո բոլոր խոսքերը համեղ են և օգտակար մարմնի համար, բոլորը, բոլորը, անխտիր կերեք, ճնշում չի բարձրանա հոգևոր, ճնշում չի ընկնի հոգևոր, շաքար չի բարձրանա հոգևոր, մոլորություն չի գա հոգևոր, ամեն, օրհնյալ լինի քո Տեր Աստվածը, որի անունով դու եկել ես այստեղ, նա այստեղ է քեզ հետ խոսելու համար, քեզ սովորեցնելու, առաջնորդելու համար։ Այո, Փառք Տիրոջը, կյանքի և մարմնի համար բոլոր մեր անհրաժեշտությունները ոչինչ են, համեմատելու չեն այն ամենին հանդեպ, այն ամենի համեմատությամբ, որ դու արդեն լսեցիր, որ Աստված տվել է քեզ։ Պողոսը մի ուրիշ տեղ էլ ասում եմ, աժմյան կամ ներկա ժամանակների թեթև նեղություններն էլ չի կարելի համեմատել գալիք Փառքի հետ, չի կարելի։ 33-34 գրված է, այս ամենն, ավելի լավա կարդամ, 33-34, ով է, որ Աստծո ընտրվածներին, ընտրյալներին մեղադրելու է, Աստված է, որ արդարացնում է, ով է, որ դատապարտելու է, Քրիստոս Հիսուս, որ մեռավ և մանավանդել հարություն առավ, և Աստծո աչքում է, մեզ համար էլ բարեխոսում է։ Այդ դեպքում, այս բաների համար ինչ ասենք, ինչ ասենք, ասում ենք էլ, ինչ որ հիմա լսում եք, և դա ասելու ենք հավետ, ասելու եմ, երբ որ սոված եմ, ասելու եմ, երբ որ կուշտ եմ, ասելու եմ, երբ որ առողջ եմ, ասելու եմ, երբ որ հիվանդ եմ, ասելու եմ, երբ որ ապրում եմ, ասելու եմ այն ժամանակ, երբ որ ես մեռնելու եմ, ասելու եմ և վերջ, և ձեզ խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ, դուք էլ արեք այդ բանը։ Ինչ ասենք, եթե նա այսքան բանը չի խնայել ու տվելը, և ամենաթանկ իր որդինը, որդուց թանկ ինչ կա, որ ինձանից պիտի խնայի։ Ուրեմն, այս ամենն անողը միթե մեզանից ինչ որ չնչին բաներ կխնայի, հաց, ջուր, Կողոսացիս 1:21-ն ասում է, և ձեզ էլ, որ մի ժամանակ օտար էիք ու թշնամի էիք, մտքով, չար գործերով, հիմա հաշտեցրեց իր որդու հետ, իր որդու միջոցով իր հետ, եթե դա այդքան բանն արեց, եթե թշնամի ժամանակ արեց, էլ որքան ավելի, որ հիմա ժառանգ է դարձրել։ Աստված իմ հայրն է, ես նրա ժառանգն եմ և Քրիստոսի ժառանգակիցը, էլի 8-րդ գրքից եմ ասում։ Այնուհետև
Հիսուս խոստացել է լինել մեզ հետ հավիտյան, ընդմիշտ։ Հիսուս սա ժամանակի համար չխոստացավ, այլ լինի մեզ հետ հավետ։ Հիսուսի հետ եղողն անգամ, եթե մեռնի էլ պիտի ապրի, եթե մեռնի էլ նախ, հավիտյան նախ պիտի չմեռնի, հաստատեց Հիսուսը։ Ես ուզում եմ Հիսուսի հետ լինեմ միշտ, միշտ, նորից կրկնեմ, սոված թե կուշտ, առողջ թե հիվանդ, որովհետև ավելի կարևոր բան ինձ չի հետաքրքրում, չկա, Աստված հացը կտա, ստեղ ոչ մեկի դեմքից չի երևում, որ կա մեկը սոված է, չկա, փառք Աստծո մեր ժամանակների համար, փառք Աստծո, փառք Աստծո, ձեր բոլորի հագնվածը շատ պատկառելի է եւ շատ գեղեցիկ է, չկա։ Իսկ ջուրը ընդհանրապես գողություն Աստծո Հայաստանի ջրի համար։ Թեկուզ ժամանակ կար, որ ջրի գինը չէին հասկանում, եւ որպեսի քիչ արժեքը ցույց տային, ասում էին ջրի գինը, ափսոս, ջուրը շատ թանկ բան է։ Այո, փառք Տիրոջը։ Պողոս առաքյալը Եփեսացիների թղթում գրում է, Եփեսացի 3:20, նա, որ մեր մեջ ներգործող ամենակարող զորությամբ կարող է առատությամբ ամեն բաներից ավելին անել, քան որ խնդրում ենք եւ իմանում։ Նրան փառք եկեղեցում, որ Հիսուս Քրիստոսի մեջ է բոլոր դարերում, հավիտյանս հավիտենից, ամեն, ամեն, ամեն ու ամեն։ Աստված է իմ ապագան, այստեղ երկրի վրա եւ այնտեղ երկնքում, վաղը ի՞նչ է լինելու, ես իմ կյանքը տվել եմ կյանքի Տիրոջը, նա գիտի թե ի՞նչ է լինելու, ինչ էլ որ ինքը ուզենա որ լինի, թող լինի, ես բարձրացնում եմ ձեռքս եւ ասում եմ, թող լինի քո կամքը, եթե անգամ այսօր տանես, թող լինի քո կամքը, եթե վաղը, թող լինի քո կամքը, եթե եւս 10 տարի, թող լինի քո կամքը, ես չգիտեմ, ինչ ուզում ա թող լինի, իմ ապագան երկրի վրա, ես հանձնել եմ Տիրոջը, իսկ երկնքում նա է իմ ապագան, այդ փառավոր ապագայի համար եմ ապրում, այդ փառավոր ապագայի համար ամեն նեղությունների, դժվարությունների, ամեն տրտմությունների մեջ շարունակում եմ գնալ, ուզում եմ հասնել, հասնել փառավոր ապագան, ես հասնելու եմ, նա խոստացել է, որ ինձ չի թողնելու, երեսի չի լքելու, ինձ հետ ալինելու հավիտյան, նա այն Աստվածն է, որ մեզ հասցնելու է, մինչև մահ, ալելույա, փառք Տիրոջը, Աստված է իմ ապագան, այո, այստեղ, երկնքում, ամենտեղ, 73 Սաղմոսի 25 համարը, ով ունեմ ես երկնքում, երկրի վրա էլ քեզանից բացի ոչ մեկին չեմ ուզում, ամեն, Մատթեոս 11:28, եկեք ինձի բոլորը, որ հոգնած եք եւ բեռնավորված, եւ ես ձեզ կհանգստացնեմ, ալելույա, Մատթեոս 19:30 այդ հատվածներում, ձեր գլխի մազերն են հաշված, անգամ ճնճղուկները գին ունեն, թերահավատներ, դուք ավելի լավ եք, մի թերահավատեք, մի կասկածեք, դուք լավն եք ճնճղուկից, տեսնու եք ինչ հայտություն, ես լավն եմ ճնճղուկից, Աստված մեզ խելք տուր, որ հասկանանք, Մատթեոս 18:3, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե դարձ չկաք եւ չլինեք երեխաների նման, չեք մտնի երկնքի թագավորություն, երեխաները վաղվա մասին արդյոք մտածում են, այն փոքրիկը, որ պապիկա գորում, մտածում է վաղվա համար, կամ այսօրվա համար, ինչ պտի ուտի, ինքը կարգադրում է, թե ինչ է ուզում, եվ մենք էլ աճապարում ենք, անգամ երեք շատ կար ժամանակ ունեի, պետք է գնայի, ինքը ինձ ստիպեց, որ իր հետ խանութ պետք է գնայի, հետո ստիպեց, որ ինչ ուզում է, եւ այլը, եւ բաբա ինչ պետք է անի, այնտեղ էլ մի հատ տարեցկին էր ասում, պապիկիդ բերել էստեղ, հա, այո, պապիկը ուրախ էր գնալու այնտեղ, ամեն, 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 այդ հայտնի Պուշկինի տողերի պես ասում,
Ох, не трудно мне обманывать, я сам обманываться рад. Ինձ դժվար չի որ թորնիկը խանութ տանի, ես երջանիկ եմ դրա համար. Ամեն. Բա եթե չար լինելով հանդերձ մենք այսքան բան անել գիտենք, բա որքան մեր Աստվածը որ բարի է. Ամեն. Ամեն, օրհնյալ լինի Աստված. Եվ հիմա հասանք Եզրագծին 35 համարը. Ուրեմն ով կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց? Ով կբաժանի? Եթե կա մեկը, եւ եթե կա ինչ-որ բան, որ քեզ կբաժանի Քրիստոսի սիրուց, ուրեմն դու այդ սիրուն արժան չես։ Ձևակերպումը իմս չի, Հիսուսինն է։ Եթե մեկը իր հորը կամ մորը եւ այլը, կնոջը կամ երեխաներին ինձանից շատ սիրի, նա ինձ արժան չի։ Եթե մեկի ծնողը, հերը, մերը, երեխաները, չգիտեմ ինչը, փողը, հարստությունը, պաշտոնը, շատ փողը, իրան կբաժանի, ուրեմն այդ Քրիստոսի սիրուն արժանի չի։ Կասի ես սիրում եմ, սիրում եմ, սիրում եմ, բայց կգա այն օրը կասի, հեռու գնացեք ինձանից անորդություն գործողներ, որովհետև դուք ինձ չսիրեցիք այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Պատվերը հենց էսա, սիրեք իրար այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Իսկ ասում ոնց սիրենք, դրանից ավելի մեր բոլոր մտքով, մեր բոլոր սրտով և մեր բոլոր էությունով ու կարողությունով, ամեն, ինչը կբաժանի, ոչինչը, նա մեզ հետ է ամեն օր, և մեզ հետ է ամեն ուր, նա կպահի մեզ, կմխիթարի և կազատի ամեն չարիքից, որովհետև մենք սիրում ենք իրա, ոչինչը չի խանգարի, որ նա հայտնվի այնտեղ, որտեղ ես և դու հայտնվել ենք, եթե անգամ շատ վատ տեղ, նա կհայտնվի այնտեղ, նրա համար վատ, լավ չկա, նրա համար կա թանկ հոգի, նրա համար ծրմրված կամ ուղիղ գեղեցիկ, չգիտեմ, ոնց է, 60-90-60 չկա, կա Աբրահամի աղջիկ, որ մեղքի պատճառով ծրմրվել է, եւ գալիս այնտեղ, որտեղ այդ ծրմրված կինն է, ոչ թե, չգիտեմ ով, գալիս է նրան փրկելու համար, գալիս է այնտեղ, որտեղ մարդը ընկել է եւ աղտոտվել է, գալիս է նրան փրկելու համար, որովհետեւ նա մեղավորների եւ մաքսավորների բարեկամն է, ամեն, ուզում եմ ասել իմ եւ քո բարեկամն է, ալելույա, ուրեմն ով կբաժանի, կամ ինչը կբաժանի, հիշում եք Պետրոսը բանտում էր, Հերովդեսն ուզում էր հաջորդ օրը նրան հանել ու սպանել, ինչպես մի քանի օր առաջ սպանել էր սրով Հակոբոսին, եւ երկու զինվորների արանքում ոտքերը շղթայված պարկած էր, հանկարծ հայտնվեց հրեշտակը, հրեշտակը կարող է հայտնվի ցանկացած Պետրոսի նման Աստծո խոսքի համար, ցանկացած տեղ հայտնվածի կողքին, ցանկացած իրավիճակում, ոտքերդ կոճղի մեջ կլինեն, թե գլխիդ պսակ կլինի, նա կարող է հայտնվել, եւ հետևանքը գիտեք, դուրս հանեց Պետրոսը, իսկ Պողոսը եւ Շիղան շատ ծեծեցին, շատ վերքեր տվեցին ու գիշերվա կեսին նրանք միասին օրհնում էին Աստուն աղոթելով եւ բանտարկվածներն էլ լսում էին, հանկարծ երկրաշարժ եղավ, Աստված երկրաշարժ կարող է անել, Աստված կրակ կարող է ուղարկել, Աստված ձեռնաշխտաներ կարող է կործանել, ինչ ասենք Սեթրակի Միսակի Հապետնյակովի մասին, շատ էր սիրում, երկրորդ շանս տվեց, ուշադիր եղեք, որ ես նվագարանները նվագեն, կնգնեք կը երկրպակեք, նրանք ուղակի ասեցին, ով մեծ թագավոր, այս հարցի մասին քեզ պատասխանելու ոչինչ չունենք, թագավորին տես բան ասելը շատ հանգիստ չի, թագավոր քեզ աչոտ չենք տալիս, կարճ ասած, մեր Աստվածը կարող է մեզ ազատի, բայց եթե չազատի են, միևնույն է, հացի, ջրի, հագուստի համար չեմ լացելու, միևնույն է, քոշինած կուրքին երկրպակություն չեմ անելու, ինչ կա որ մարդիկ հազարներով նահատակվել են ամենաանարգ մահով, բայց դրանից հետո փառքն են մտել,
Ինչ կլինի որ սոված մեռնել Հիսուսի համար։ Օհ, Ռուբի կեղբար մեծ-մեծ էս խոսում։ Չէ, ես գիտեմ որ դժվար բաներ եմ ասում։ Բայց խնդիրը այդտեղ չի հասել դեռ։ Խնդիրը հասել է որ ամեն օր չանհակստանանք մեր հացի համար։ Նա խոստացել է։ Ամեն։ Դանիելին հիշում եք։ Թագավորը շատ մեծ դժվարությամբ տարավ նրան մինչև նա թագավորը ում մինչև առյուսների գուբը տանում։ Եվ գցելուց հետո էլ խոսում է դրա հետ, ասում է Դանիել, ես գիտեմ որ այն Աստվածը, որին դու պաշտում ես, կարող է քեզ ազատել։ Ուրեմն թող քո Աստվածը քեզ ազատի։ Քունն էլ չի տանի, ամբողջ գիշեր չի քնում, առավոտյան շուտ գալիս է, դուռը գուբը վերանը բացել է տալիս եւ ասում է՝ «Ով Դանիել, այն Աստվածը, որին դու պաշտում ես, ազատեց քեզ»։ Այո, ազատեց քեզ, ազատեց ինձ։ Այդ Աստվածը իմ Աստվածն է։ Իմ եւ Դանիելի Աստվածը նույն Աստվածն է։ Սետրակի, Միսակի, Հապետյակովի Աստվածը իմ Աստվածն է, Պողոսի եւ Պետրոսի Աստվածը իմ Աստվածն է։ Աստված իր որդիների մեջ աչառություն չի անում։ Դու կարող ես հերոսանալ, դու կարող ես չեմպիոն լինել, Պողոսի նման պսակ ստանալ։ Պողոսի հետ, ոչ թե Պողոսի հետ մրցելով, ոչ թե Պողոսի մրցանակը առնելով, այլ քո մրցանակին տիրություն անելով, Աստված նախասահմանել է քեզ, մեր բոլորի համար չեմպիոնության մեդալ ու պսակա պատրաստել։ Ամեն, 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 ամեն։ Ուզում եմ ասել, այս տողերը գրելիս Պողոսը այնպիսի վիճակում էր, որ գրեց ամեն օր 8-րդ գլուխ, Ռոմացից թուղթ, ամեն օր սպանվում ենք քեզ համար, մորթվելու համար առանձնացված ոչխարների պես եղանք։ Պողոս այդ վիճակում էր եւ գրում էր այս տողերը։ Այսինքն Պողոսը կերած բանտից էր գրում։ Պողոսը այս վիճակում գրում էր. «Ես հաղթող եմ, հետո ինչ որ ինձ բանտարկել եք»։ Դուք Աստծո խոսքը կարող եք բանտարկել։ Դուք Աստծո հոգին կարող եք բանտարկել։ Դուք ազատությունը կարող եք բանտարկել։ Այ ողորմելիներ, դուք ազատությունը կարող եք բանտարկել։ Ես ազատ եմ, Հիսուսն ինձ ազատել է։ Դուք ինձ սոված եք պահում, բայց չեք կարող իմ ազատությունը վերցնել ինձանից։ Ոչ միայն հացով է ապրում մարդը։ Ամեն։ Տեր իմ Աստված, հերոսների սերունդ բարձրացրու։ Մեզ դարձրու այդպիսիններ, որ իսկական Աստված պաշտությամբ ապրենք ու քեզ փառավորենք։ Ես ուզում եմ այդպիսին լինեմ, ես դեռ այդպիսին չեմ, բայց ճանապարհին եմ։ Ուզում եմ հորդորել քեզ, իրար հետ գնանք, ավելի հանգիստ կգնանք այդ ճանապարհը։ Իրար օգնելով, իրար բարձրացնելով գնանք այդ ճանապարհը։ Այո, մեծ դժվարությունների մեջ էր։ Շատերը կարծում են, որ եթե Տերը մեզ հետ է, ուրեմն մեզ հետ ոչինչ, ոչ մի դժվարություն չի պատահելու։ Պատահելու է եւ այն էլ որքան, կարդացեք 2-րդ Կորինթացի 4-րդ գլուխը, 6-րդ գլուխը, 11-12 գլուխները կտեսնեք, թե որքան աշակերտների համար պատրաստված դժվարություններ կան։ Բայց այս ամեն բաներում, որ բաներում մենք արդեն թվարկում ենք, հեսա կթվարկեմ մնացածը, առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, ով մեզ սիրեց։ Ասում եմ ամեն օր մորթվելու ոչխարի պես ենք, բայց այս ամեն բաների մեջ ավելի հաղթող ենք դառնում։ Բանտում եմ, բայց ավելի հաղթող եմ։ Սոված եմ, բայց ավելի հաղթող եմ։ Ծարավ եմ, բայց ավելի հաղթող եմ։ Ինձ վերաբերվում են ոչխարի նման, մորթվելու ոչխարի նման, բայց ես հաղթող եմ։ Հիսուսին էլ այն ասում, բայց եթե Աստծո որդի է, թող իջնի խաչից, տեսնենք ու հավատանք։ Հիսուսն այդպես հաղթեց սատանային մեղքին, մահվանը, չարությանը, հենց այդպես։ Ուրիշ կերպ դու չես հաղթելու։ Ոմանք բազմոցի վրա նստած մեզ խոսում են, ինքնաթիռից են խոսում, չգիտեմ, ուղաթիռից են խոսում, խոսեք։ Խեղճ Պողոս մի կարգին նավել չուներ, Էժանն ավել նստում չամփիներ, ալիքներին չէի դիմանում, նավակոծություն էր ենթարկվում։ Բայց հաղթությունը հենց էս էր։ Մենք ավելի հաղթող ենք։ Ուրեմն 37 համարը կարդամ։
ես պիտի վերջացնեմ։ Բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, որովհետեւ ես հաստատ գիտեմ, որ ոչ մահ, ոչ կյանք, ոչ հրեշտակներ, ոչ իշխանություններ, ոչ զորություններ, ոչ ներկա բաներ, ոչ գալիք բաներ, ոչ բարձրություն եւ ոչ խորություն, եւ ոչ էլ մեկ ուրիշ արարած մեզ չի կարող բաժանել Աստծո սիրուց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ամեն։ Կարող ես սա կրկնել Պողոսի հետ։ Դաս այս շաբաթվա 8-րդ գլուխ։ Ես շատ կրկնում եմ, որ չմոռանաք։ Կարդացեք ու ուրախացեք, կարդացեք ու փառք տվեք։ Այնտեղ որտեղ կտեսնեք, չէ, դուք ավելի մարմնի հետևից եք գնում, ասեք Տեր ինձ ազատի, որովհետև մարմնավոր մտածողները կմեռնեն, իսկ հոգով մտածողները կապրեն։ Որովհետև մարմնավոր մտածողները թշնամություն են անում Աստծուն, Աստծո օրենքին չեն կարող հնազանդվել, դա անհնար է։ Ասեք ու աղոթեք, վերցրեք ու աղոթեք։ Եթե վկայություն ունենաք հաջորդ կիրակի, ձեզ հնարավորություն կտրվի ձեր վկայությունները բեմից ասել, թե ինչ խոսեց Աստված իր խոսքու միջոցով Ռոմացի 8-րդ գլուխը հավատքով, աղոթքով ընթերցանության ժամանակ։ Ալելույա։ Այո, շատ հաճախ մեծ նեղությունների եւ դժվարությունների մեջ, երբ մեզ խիստ անհրաժեշտ է Աստծո խոսքը, որով պիտի հաղթենք եւ ազատվենք, նեղվում ենք եւ ասում ենք, մի կողմ ենք դնում, ասում ենք, Աստված մեր չի օգնում մեզ, Աստված մոռացել է մեզ, չկա այդպիսի բան, չկա այդպիսի բան, չկա այդպիսի բան։ Վերջացնեմ, այս ամեն իրավիճակներում Պողոսն իրեն պահում էր որպես բացարձակ հաղթող, ավելի քան հաղթող, այս ամեն բաներում ավելի քան հաղթող եմ, գլխավոր հաղթողն եմ, չեմպիոնների չեմպիոնն եմ, վերջ։ Ինչ ուզում ես, դու մտածի, դու մտածում ես ոչխարի պես, հեսա վիզը կթրցնենք, դու վիզը կթրցնես, բայց հոգուն չես կարա վնաստաս։ Իսկ նրա վիզը թրցնողին Աստված եւ վիզը կթրցնի եւ հոգին հավիտենական կրակների մեջ։ Այո, եւ վերջացնեմ, այդ պատճառով էլ, ասում է Պողոսը, հայտարարում է, չարչարանքներ եմ կրում, բայց ամոթ չեմ համարում, որովհետեւ գիտեմ, թե ում եմ հավատացել եւ համոզված եմ, որ նա կարող է իմ ավանդը պահել մինչեւ այն օրը։ 2 Տիմոթեոս 1:12։ Մի քիչ լռենք, մի քիչ մտածենք։ Լռությունը լավագույն ժամանակը։ Այո, չծափահարենք, պետք չի, որոշ բաներ կա, որին ծափահարել պետք չի, որին լռությամբ լսել է պետք եւ մտածել։ Այս ամենը հնարավոր է անցնել եւ հաղթել միայն այն պարագայում, որ նրա սիրո վրա վստահ լինենք եւ չերկմտենք։ Ամեն, ամեն, ամեն։ Ուրեմն, եկեք օրհնենք Աստծուն այս սիրո համար, որի մասին վստահություն ունենք։ Ուրեք, ուրեք։ Կանգնենք։ Եվ վստահ լինենք, ոչ ներկա բաները, ոչ ապագայի բաները, ոչ բարձրություններ, ոչ խորություններ, համեմատվելու չի Տիրոջ սիրո բարձրության, խորության, լայնության ու երկարության հետ։ Աստծո զորության հիմքն է մեր, Աստծո սիրո հիմքն է մեր զորությունը եւ հաղթանակի նկատմամբ վստահությունը, ապագայի համար մեր վստահությունը, որովհետեւ գիտենք, որ սերը, լսեք, դեռ չենք վերջացրել, սերը չի վերջանում։ Ոչ թե մեր սերը նրա նկատմամբ, այլ նրա սերը իմ նկատմամբ չի վերջանում։ Եթե հանկարծ միտք կգա քեզ, որ Տերը էլ ինչ չի սիրում, որովհետև ես կան վատն եմ, շուռ արի, ասա, սերը չի վերջանում։ Աստված մարդ չի։ Ուրեմն եկեք Աստծուն այս սիրո համար, բոլոր դժվարությունները անցնողներ, այս սիրո համար օրհնենք, բոլոր հիվանդություն ունեցողներ, այս սիրո համար գոհանանք, օրհնենք, բոլոր ցավ ու պրոբլեմ ունեցողներ, այս սիրո համար օրհնենք Աստծուն։ Եկեք գոհությամբ, փառաբանությամբ, ամեն օրենք, ամեն օրենք Աստծուն օրհնենք եւ ասենք, ես հաստատ գիտեմ, որ ոչ բարձրություն, ոչ խորություն,
ոչ հրեշտակներ, ոչ ներկա բաներ, ոչ գալիք բաներ, մեզ չեն կարող բաժանել Քրիստոսի սիրուց, որ Աստծո մեջ է։